Երկրի օրը նշվում է ամեն տարի ապրիլի 22-ին։ Այդ օրը մարդիկ մտածում են ամբողջ աշխարհում, թե ինչպես կարելի է պաշտպանել մոլորակը։ Այդ օրն առաջին անգամ նշվել է 1970 թվականին։ Երեխաներն էլ կարող են օգնել երկիր մոլորակին, օրինակ՝ ջուրը խնայել, հոսանքը չվատնել և պլաստիկը ուղարկել վերամշակման։ Ծառերը շատ կարևոր են մեր մոլորակի համար։ Դրանք տալիս են թթվածին, մաքրում օդը և ստեղծում հաճելի միջավայր։ Աղբը պետք է դասավորել ճիշտ վերամշակման համար։ Պլաստիկը, թուղթը և սննդային մնացորդները պետք է դասավորել առանձին տարաներով։ Շրջակա միջավայրի աղտոտումը վնասում է կենդանիներին։ Որոշ կենդանիներ վտանգված են, քանի որ նրանց բնակավայրերը քանդվում են։ Քաղաքներում կան կանաչ օրեր, երբ դպրոցներն ու կազմակերպությունները տնկում են ծառեր։ Այդպես նրանք աջակցում են Երկրի օրվան և տարածում բնապահպանական գաղափարներ։ Եվ աղբը գետը չնետեք, ձկներին վնասում է։ Երկիր մոլորակը մեր տունն է, եթե մաքուր պահենք երկիրը, մեզ էլ լավ կլինի ապրելը։